Սիրելի բարեկամներ, ինքնին հասկանալի է, որ յուրաքանչյուր միջոցառում կայանում է ոչ միայն բեմում գտնվող մարդկանց, այլև այն նվիրյալների շնորհիվ, ովքեր խոնարհաբար աշխատում են նաև բեմից դուրս։ Մասունք ազգագրական երգի «Բարի համույթ» շնորհակալությունն է հայտնում բոլոր այն բարեկամներին, ովքեր այս 30 տարիների ընթացքում կանգնել են խմբի կողքին և իրենց ներդրումն են ունեցել խմբի կայացման հարցում։ Հավատացեք, այդ անունները շատ են։ Մենք բոլորս հատիկ առ հատիկ հիշում ենք նրանց և կրկին ասում մեր շնորհակալությունը։ Որը վաղուց էր թևածում մեր մտքում, մեր երազների մեջ։ Հատուկ շնորհակալություն ենք հայտնում այսօրվա համերգի բոլոր մեղավորներին, հանդիսատեսից սկսած մինչև կազմակերպիչներ և իրականացնողներ։ Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարություն, ինձ նախարար պարոն Արմեն Անդյանը, Գագիկ Ծանոթյան բարեգործական հիմնադրամ, իդեպ նշենք, որ այսօր մեր հարգարժան դյուրն է տիկին Ռոզա Ծառուկյանը։ Մրո հայ ազգային երգարվեստի կենտրոն։ Իդեպս մասնակցելու մեծ բարեկամ Արսեն Գրիգորյանը։ Եվ իհարկե մեր ամենաշնորհակալությունները համերգի գլխավոր մեղավորին։ Մեր ջերմ ծափերը, Ռուդիկ Հարոյան։ Մեր երեկոյի ամենահանդիսավոր և կարևոր իրադարձությանը հաշված րոպեներ են մնացել։ Իսկ մինչև չենք կարող չանդրադառնալ այն կարևոր հանգամանքին, որ սրանից 10 տարի առաջ երկու մտերիմ ընկերուհիներ, Լուսինե Մկրտչյանն ու Հայարթի Անանյանը, վարպետին հանդիպելուց և նրան ճանաչելուց հետո վճռեցին վարպետի հավաքագրած բացառիկ նմուշները փոխանցել սերունդներին և ամենուր բարձր պահել իրենց վարպետի անունը։ Հավատալիք իրենց վճռին։ Հավատարիմ իրենց վճռին երիտասարդ աղջիկները գտան իրենց համախոհներին։ Հավաքվեց մի ամուր կորիս, որ պատրաստ էր դժվարությամբ ճանապարհ հարթել։ Երազանքի իրականություն դառնալն ավելի մոտ էր, քան նրանք պատկերացրել էին։ Հենց այդ ժամանակ էր, որոշվեց վերածնում տալ նախկին մասունքամիտին, այս անգամ առանց Ռուդիկ Հարոյանի, բայց նրա շրջով ու նրա ջերմությամբ։ Հումբը գործում է 2011 թվականի հոկտեմբերի 4-ից։ Նոր ծնված, վերածնված մասունքը 5 տարեկան է։ Իսկ նրա վարպետը։ Իսկ վարպետները տարիք չեն ունենում։ Մեր վարպետն է միշտ կա, եղել է ու կլինի։ Իր պատիվ Ռուդիկ Հարոյանի, իրենց սիրելի ուսուցչի, ավագ ընկերոջ և նվիրյալ վարպետի մասունքը որոշեց։ Thank you.
ժողովրդին շահագեց մի փոքր ազգի մշակույթ։